Անուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն Քթարա դեր ինքս ինքս քեզի կհանցնեմ Տուն որում մեջ ես կամ Գաբրիմ եւ զոր գճանչնամ Տուն եղիր իմ ուխտակնացությանս նպատակը եւ իմ հանքիստ իս ճանապարհին Թո հանքիստ կուտեվերուտ հովանին դակ բահբանվի աշխարհ ներխուժող խորհուրդներու դակնաբեն Թող իմ սիրտս այս ալեգոծովը քո մեջդ գտնե իր անթոր ով աստված Ով արարածերն դվիճդ փոլոր փարի բարքերներուն դուր հոգնածին գաստուրիչ գերագուր Մեր ծրված միտքերն ու ուժերը գրգին իրար ներթաշնագե Եվ ազատակրե կապվածը, որ թրանտ երև գեցած թուրըտ կպախե։ Թող պացվի թուրըտ անրարչև, որբեսյան ազատ որեն ներս նեքովըտ, եվ թու նոր գյանք դասիրեն։ Որով է թուն ես գյանքի աղբյուրը, հավիտնական լույսի բայձարությունը, ուր կեզ սիրո արդարները պիտի փնագին։ Թող լա ինձի քու խոսքիդ համացայն, Ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, ողջունենք ձեզ մայր հայրենիք Երևանեն վերջին անգամ լալով, Դեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արեկերական Եկեղեցիաց եղբայրակության աններով, Փառք ու դանք Աստծո, ամեն իր փարիկներուն համար, որ գվայլենք արադաբես եւ այսօր ալ արաբոդյան արտացուց մեզ իր ողորմությամբ եւ մենք մեր անձերը կհանցնենք իրեն եւ կխնդրենք, որ միշտ մեզի ընկերակցի, ուղեկցի, առաջնորդե իր գամքին համացայն եւ այս հայրենիքը բահե իր թևերուն դակ եւ այս ժողովրդին բարգեւե արհմության հոգի որ ազգովին աբաշխարենք երթարց ունենանք։ Եվ որ մի բոլոր մեր ինիցիատիվներուն հոգիներուն նամանավանդ նահատակներուն հոգիներուն։ Այսօր բիզան թերցեմ հետևյալ խորակրովատվածը։ Փորձությանց անխուսափելիությունը Նախորդ օրվան հատվածի մեջ ասինք, թե որոշ հոսանքներ կուսուցանեն, թե հավատացյալ մարդը պետք չէ փորձություններ ու ենթարկվի։ Իսկ եթե ենթարկվի, ադիգա իր հավատքի բագասի հետևանքն է, այսինքն աղանդավորներուն խոսքն է այս մեկը։ Եկեք այս եւ քանի օրերու խորհրդատության մեջ տեսնենք, թե Աստվածաշունչը ինք ինչ կսի այս մասին։ Բոս արաքյալ գսե Բազմաթիվ նեղություններ պետք է գրենք ազու արքայությունը մտնելու համար։ Գործ կարակելոց 14:22 Այստեղ արակյալը ինչի մասին է որ գխոսի արքայության դեպորտներուն։ Հեզասահ կյանքի մը ապրելու մասին, թե բազմաթիվ նեղություններ գրելու մասին։ Մեզ մը ով չի գիտեր, որ թեպի արքայություն դանող ճանապարը փշոտ է։ Ով չի գիտեր, որ թեպի երգինք առաջնորդող ճանապարհեն քալել գրնամիան անոնք, որոնք սուր խճակարմը կգրեն իրենց գոշիկին մեջ։ Հիսուս ինքն իսկ չսավ, թե թեպի գյանք տանող թուրը նեղ է և ճամպան դժվարին, և քիչեր միայն կգտնեն զայն, Մատթեոս 7:14 Ինչու համար Քրիստոսի դեպորտները կխոսին լայն թռներու և թյուրին ճամպաներու մասին, երբ երկնքի դերը Քրիստոս ինք կխոսի նեղ թռներու ու դժվարին ճամպաներու մասին։ Շարունակելի։ Ուրեմն այսօր խոսքը հետևյալն է. Քրիստոսի տրախտի մեջ փուրյան վարդ մրլալու համար պետք է կյանքի խայթող փուշերուն վրա են քալել սորվինք։ Գմախտենք, որ բոլորս ալ այս կիրակությամբ ապրինք այս ժամանակավոր կյանքը, մանավանդ քրիստոնեական կյանքը, չգազենք թե թյուրին կյանք մը վիդրլա։
Ցեզի գմախտենք սերներ Փարի խաղ ամփորցանք շապադասկ շապադավերջ Թողած զորություններ արադա վես սերվրա ալլան սերներ Հրաժեշտ կուտանք հայրենիքի մեր սիրելի եղբայրներուն և քույրերուն շնորհակալություն կհայտնենք իրենց Եվ գմախտենք, որ միապանությամբ շարունակեն մեկտեղ հավաքվել և զսպված փառավորել Իսուպ անվան համար։ Բարի օր ձեր բոլորին։ Ձեր